Համիադառնամ այդ ասուլիսին, որի ժամանակ հնչեցվել են մեղադրանքներ, ուղղակի մեղադրանքներ և անձնային վիրավորանք, վերաբերվող, որ այն ինչ-որին վերաբերվում, կարող եմ ասել, որին գիտական աշխատանքները ոչ թե պետք է լինեին միջազգային impact factor խոսքը օգտագործվեց, որը չմեկնաբանվեց ինչ է նշանակում, ես հիմա ձեզ ասեցի, որ գրախոսվող միջազգային ամսագրեր, և impact factor-ում չպետք է լինի Ավանիսյանի հոդվածները, այլ քրեական հանցագործների. Պարոն Ավանիսյանը իր գիտամանկավարժական գործունեության 35 տարվա այդ տարիների ընթացքում ոչ մի անգամ քրեական գործերի չի բեկման ենթարկվել, ոչ մի հոդված Պարոն Ավանիսյանը չունի իր վրա, և պատկերացրեք, Հայաստանի պետական մանկավարժական համալսարանի կիրառական հոգեբանության ամբիոնի վարիչ, հատուկ էս ամեն ինչը շեշտում եմ, գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, մարդ, որը մտնում է լսարան, մարդ, որը շատ հաճախ ասուլիսների է մասնակցում, հայտարարում է այդ ասուլիսի ժամանակ, որ պարոն Ավանիսյանը և պարոն Աղզունցյանը քրեական հանցագործներ են։ Սա թողնում եմ ձեր դատին, ելնելով նրանից, որ թե ես իմ մասին ինչ ասեցի և արդյոք, հա, Խուդոյանը, Երևանի պետական մանկավարժական համալսարանի դոկտոր, պրոֆեսոր, դասախոս, մարդը, որը մտնում է լսարան, մշտական բոլոր արձագանքում է այս կաման երևույթներին և շատ ակտիվ է Facebook-ում և այդ թվում նաև ասուլիսների ժամանակ, այսինքն հրապարակային իրեն համարելով այդպիսի բան է հայտարարում։ Այսօրվա մեր հանդիպումը ոչ մի դեպքում չի վերաբերվում նրան, որ մենք ուզում ենք պատասխան տալ Խուդոյանի ասացներին, ոչ մի դեպքում։ Դա բամբասանքի մակարդակ է և դա չի կարելի դնել հիմք որպես գիտական մտածելաձևի։ Այստեղ պարոն Ավանեսյանը մի կարևոր բան չնշեց, որ այդ 100 արդյունավետ գիտնականների գնահատման ժամանակ ոչ մեկը, ոչ մի էքսպերտ չի մասնակցում, կա բանաձև և այդ բանաձևով է աշվում, այն ժամանակ, որ պարոն Խուդոյանը մի քանի անգամ նշել է, որ մենք էքսպերտներ ենք, չմոռանամ ասեմ, որ քանի որ Հայաստանում շատ քիչ քանակով հոգեբաններ կան, դոկտորներ ընդհանրապես մի քանի հոգի են, տեխնատուներն է շատ չեն, բոլորը համարյա կախված թեմայից կարող են էքսպերտ լինել, ուրեմն էքսպերտը ոչ մի կապ չուներ այս տոպ 100-ի գնահատման հարցում, ասեմ, որ այդ բանաձևը, որը ստեղծել է գիտկոմը, ընդունվում է և կան առաջարկներ, որպիսի մյուս երկրներ ընդունեն, Ռուսաստանը, Լեհաստանը, Լատվիան, այսինքն դա այնքան օբյեկտիվ բանաձև է, որ խոսել նրա մասին, որ սուբյեկտիվություն կարող է լինել, անմիտ է։ Մյուսը կապված է նրա հետ, որ միայն մեր անունը չի տրված, տրված է գիտկոմի անունը վիրավորանքով, որ գիտկոմը, այսպես ասած, գիտկոմի ղեկավարությունը մեղր է բաժանում և իրեն ծանոթներին է բաժանում այդ մեղրը, ակադեմիային է ինչ-որ ձևով անդրադառնում, որովհետև ըստ իրեն ասացի ես ամբիոնի վարիչ եմ դարել ծանոթով, բարեկամով, այն ժամանակ, որ դա նշանակում է, որ մեր կրթական համակարգում չեն գործում օրենքներ, այլ գործում են բոլորովին ուրիշ բաներ, որը չի կարող պատահել, որտև կա հստակ օրենքներ և կան պրացեդուրա, թե ինչպես կարելի է դառնալ ամբիոնի վարիչ։ Մյուս հարցը կապված է նրա հետ, որ ինձ համար մի քիչ, գիտեք, գիտնականին ոչ վայել վարք է, երբ գրվում է Facebook-ում մի որևէ բան, անցնում է մի կարճ ժամանակ և այդ բանը հանվում է, և այդպես տարիներ շարունակ, դրվում, հանվում, ներեղություն խնդրվում, հանվում, նորից վիրավորանքներ ասում, միար ժամանակ հետո նորից ներեղություն խնդրում, նորից հանվում, այս վարքը
ինչ որ անվայել լինի գիտնականին, անհասկանալի է, եւ բացատրությունը չկա, որովհետեւ եթե դա կրկնված չլիներ շատ անգամ, կարելի էր հասկանալ, որ պատահականություն է, բայց եթե դոկտոր պրոֆեսորը սկսում է աղավաղել ինֆորմացիան եւ ներկայացնել այդ ինֆորմացիան ոչ այնպես, ինչպես կա եւ ոչ օբյեկտիվ, դա մի քիչ տարօրինակ է թվում ինձ։ Այսինքն առաջին դեպքը չի եղա՞վ։ Ոչ, ոչ, առաջին քրեական հանցագործության մասին եք խոսեցին, որ քրեական հանցագործությունը է պատահել։ Այս դեպքում եթե զրպարտան չի պատրաստվում, կարծիքով դա դա։ Ուրեմն, այսպեսի բան կա գիտության մեջ։ Եթե կան որևէ տարբեր կարծիքներ, դրա համար կան գիտաժողովներ, կան քննարկումներ, որտեղ բացահայտվում է։ Իսկ մնացած ասացները դա զուտ բամբասանք է։ Նախ եւ առաջ մենք միակը չենք, որի մասին միշտ գրում են։ Այն ժամանակ, երբ դոկտորական թեզա պաշտպանվել գրումա դեմ, այն ժամանակ, որ տեխնատոական թեզեր են պաշտպանվում գրումա դրա դեմ, դրանց դեմ, հետո հետավերցնում, որ ես սխալ եմ, հետո ստուգում են նորից սխալում, այսինքն դա կրում է ինչ-որ անհասկանալի բնույթ։ Եվ ինչն է հետաքրքիր, որ այդ ամենից հետո վերջի մի քանի օրվա նորից Facebook-ում գրել է, որ անձի նկատմամբ մենք ես ոչ մի բան չունեմ, որ անձի անունը տալիս է, մեղադրում է, հետո գրում է, ես անձի նկատմամբ ոչ մի բան չունեմ, բայց ես դրա մասին չեմ ուզում, ինձ համար ավելի կարևորը հետևյալը։ Մեր Հանրապետության հարստությունը առաջի հերթին դա գիտական պոտենցիալն է, որտեղ մենք ռեսուրսներ չունենք եւ մենք հայերս միշտ, այսպես ասած, առաջադեմությունը պայմանավորում ենք մեր ուղղի աշխատանքով, այսինքն գիտությունն է։ Եվ պատկերացեք, այս տիպի երևույթները խառնում են իրադրությունը, պղտոր ջուր են, այսպես ասած, ստեղծում, որտեղ մարդիկ կան, որոնք շատ լավ օգտագործում են դա։ Ես կարծում եմ, որ միայն Խոդոյանի հարցը չի այստեղ, այլ կան համախոհեր, կան դրդողներ, անպայման կան դրդողներ, եւ սա բերում է նրան, որ գիտական մթնոլորտը հանրությունը ոչ թե զբաղվում է նրանով, ինչով պետք է զբաղվի եւ արդյունավետ պետք է զբաղվի, այլ սկսվում է այս բամբասանք, միջանձնային աննորմալ հարաբերություններ, վիրավորանքներ, բարձանում է, գիտեք ինչը, մարդկանց միջև ագրեսիվությունը, առանց այն մեր ժամանակակից կյանքը այնքան է հեշտ չի, այս եթե գիտնականների մեջ էլ է դա տեղի ունենում, դա մի քիչ անհասկանալի բան է, որովհետև դա իրոք վնաս է տալիս։ Եթե ունենք գիտական ինչ-որ պրոբլեմներ, դրա համար իրոք կան ամբիոններ կան, գիտական կոնֆերանսներ կան, ժողովներ կան, վերջապես կարելի է հանդիպել ուղղակի, ես համաձայնք եմ քո հետ, այսպես պատճառով, ես էլ ասում եմ, ես մենք գալիս ենք ինչ-որ բանի, ինչի համար են գիտնական, եւ եթե դա տեղի է ունենում օգտագործելով ցանցերը, այն Facebook-ի նման ցանցերը, ուրեմն այստեղ տեղի է ունենում ինչ-որ մի հետաքրքիր երևույթ, երևի ես նշեմ անպայման դա, ով է Facebook մտնում, երիտասարդները ավելի շատ, երևի կամազանների մեջ, նրանք, որոնք չգիտեն իրականությունը, եթե դուք հիմա հանկարծ փորձեք հարցում անել հոգեբանների շրջանակներում, կտեսնեք, որ մեր ամասնությունը շատ բացասական են վերաբերվել իրեն, որտեղ զանգեր են եղել, կարծիքներ են արտահայտվել, բայց երիտասարդը մտնում է, կարդում է, եւ պարոն Ավանեսյանը եւ ես բավականին հայտնի մարդիկ ենք Հանրապետությունում, եւ տեղի ունենում երիտասարդի կողմից, երիտասարդների կողմից ինչ որ պատկերացում, մերից հանդիպումը նաեւ դա այդ նպատակը ունի, որ մյուս կողմերը տեսեք, ինքներդ արդեն գնահատեք, տեսեք ինչ է տեղի ունենում։ Կրկնում եմ, սա գիտնականին վայել վարք չի, այն ինչ որ պարոն Խոդոյան իրեն թույլ է տալիս։ Նորից եմ ուզում կրկնել, խոսքը չի գնում պարոն Խոդոյանի այս անգամվա արարքին, որը եւ անձնական բնույթ է կրում եւ այլն, խոսքը գնում է, որ ավելի ցավոտ ու խորը տեղեր ունի, դա խանգարում է նորմալ աշխատանքին, դա խանգարում է նորմալ հարաբերությունների, հոգեբանության մեջ, այնպես ինչպես յուրաքանչյուր գիտության մեջ, կա բավականին
մանրամասնված դիֆերենցիացիա ուղղությունների։ Օրինակ ես չեմ կարող գնահատել գիտական առումով Խուդոյանի աշխատանքներ, որովհետև ես այդ ուղղության մասնագետ չեմ։ Տարիքային նա տարիքային հոգեբանության մասնագետ է, ես կառավարման հոգեբանության մասնագետ եմ։ Այսինքն մասնագիտացում կա եւ էթիկան թույլ չի տալիս, որովհետեւ ես չլինելով այդ ուղղության մասնագետը, ինչ որ այդպես ասած, հիմա եթե ես որևէ բան ասեմ, դա կդիտվի ոչ ճիշտ, եւ այդպես ճիշտ կլինի, որովհետեւ ես դրա մասնագետը չեմ, ոչ կարող եմ դա գնահատել։ Ես հիմա ասում եմ միայն այն բանի, որ գիտության մեջ գտնվող մարդուն ոչ վայել ձևով, ոչ վայել խոսքերով, ոչ վայել վարքով դրսևորում է ցուցաբերվել եւ ցուցաբերվել է ոչ այս անգամ, այլ նախկին ժամանակներում։